Աճարիս տուրիզմիս դեպարտամենտի գիտեպիս գադամզադեպաս գանակրծոպս, կալիպիկացի սամաղլեպիս միզնի տրենին կուրս սոցտավորի մոգմադիտ է դամցղպի գիտի գադիս։ Կանսակութրապուլի ուրադղեպա դայետմոբա կալկիս իստորիս, Ես գախլավտ բատումիս կալակիս գիտեպիս տրեինինգեպի, չվեն ծգլիս գարմալուբ աշուկ եգմավտրով ասի կադամզադեպուլի գիտիպ գավտես, ես գախլավտ մոգմեդի գիտեպի, թումց արիանի սետեպիր, ումլպսացմցիրը կալակիդիս բատումիս տորիս տրենինգևի, հած ալիան միշնելովանի ադգիլոբրույու գիտեպիստույիս, հատ գնած մոմրավ միշնելովան իստորիաս ուի գեպտ չյենց նին կալակից արսութան դակավշիրեպից, հասաց չեմ գմ ուղովիտ չյենց տորիս տեպստա, �